Բարի լույս մեր շատ սիրելի հետևորդներ։ Ես ու Զոյկան այսօր գնում ենք բժշկի մոտ։ Տեսեք Զոյկան ինչ ունի։ Զոյկա, ինչ ունես։ 5 եվրո՞ա տվել քեզ։ Ո՞վ է տվել փողը։ Տատիկը։ Տատիկը, չէ՞։ Արի։ Ուրեմն մտանք ավտոբուս, ես ու Զոյկան մենակ։ Ուրեմն մի հատ սիրուն բարի տատիկ էր նստած, հենց բանը կանգնեց, իր պահուստակը ընկավ գետին փոքրիկ։ Զոյկան վերցրեց տվեց իրան ու ասեց՝ «Պիտի խնդրեմ, էլի տատիկ»։ Հետո նստել էր, ժպտում էր տատիկին, բան արեց տենց, տատիկը սկսեց իրա թորնիկից պատմել, հետո Զոյկան հետը զրուցեր անում իրա չիմացած գերմաներենով, հետո վերջում, որ տատիկը պետք է իջներ, Զոյկան օդային պաչիկ արեց իրան, ասես «Չյուզ օմա, հաջողություն տատիկ»։ Այս տատիկը մի հատ գոռաց ավտոբուսի վարորդին. «Հելե մի րոպե սպասի», բացեց իր դրամապանակը, ասես դողդղալով ձեռքով կոպեկների մեջից այս 5 եվրոն հանեց, տվեց Զոյկային, ասում է «Կգնաս մամայիդ հետ քեզ կոնֆետ կառնես»։ Այնքան հուզիչ չէր ու այնքան մի հատ էլ դրսից հետևից պաչիկ արեց. «Դե արի, գնացին»։ Գնացինք, հիմա գնանք բժշկի մոտ, որ հետո գնանք ինչ առնենք։ Չիպս։ Չիպս։ Չիպս առնենք, ում հետ ուտես։ Այայի հետ։ Այայի հետ գնանք, Ալենի հետ ուտենք։ Օրը քնածո։ Քնածո, ոչինչ, կարտլանա։ Արի։ Կարտլանա։ Հա, միչև գնանք, արտնացած կլինի։ Դե արի, արագացրու, շուշուտ։ Հա, դե գմտի, սենց, սենց։ Գնացինք։ Դե լավ, մենք գնանք բժշկի մոտ, որ հարմար լինի կմիանանք։ Չգնացիր բժշկի։ Նո, շատ էր ուզում, բայց քանի որ Զոյկայի այդ անձնական ինքը վանկաբույժը, հա, հիվանդ է, ու իր փոխարինողը ընդունում է միայն խիստ անհրաժեշտության դեպքում, բայց ոչ այսպես տարեկան հետազոտությունները, որը պետք անպայման իր բժիշկ անի, մեզ խնդրեցին մի շաբաթվա մեջ անպայման զանգահարել ու գալ, տեսնենք եթե բժիշկը առողջացել է։ Ու մենք հիմա գնում ենք տուն, քանի որ այսինքն մենք էլ չուզեցինք, որ ուրիշ բժիշկ ինչ որ այնքան որ նայի։ Լավ, գնանք։ Այս բժիշկը շատ լավն էր ու Զոյկայի ծնված օրվանից սկսած, այսինքն երբ որ արդեն տուն ենք եկել հիվանդանոցից, ինքնա Զոյկային ամեն ինչ արել ու այս հերթական ստուգումն էլ ուզեցինք, որ հենց ինքը անի։ Գնանք, լավ, հիմա գնանք խանութ, տատիկի տված փողով ինչ առնենք, մի բան առնենք ու գնանք տուն, լավ։ Համել մաման էլ առավ տուրանի, դե ոչ տատիկի տված փողով։ Բժշկի մոտ էիր ուզում գնայիր։ Մենք էլ հազիվ այդքան համոզել էինք, հա, մի հատ էլ բարի լույս, հազիվ այդքան համոզել էինք Զոյկային, որ այսպես իր գործիքներով երեկվանից պարապում ենք բժիշկը ինչ անելու, այսպես անելու, հեշտ ալինելու, ու ինքը արդեն լրիվ պատրաստ եկել էր, բայց թե այդպես հա կգնանք, հիմա էլ ֆիթնես ա ուզում գնա, հա, մի խոսքով, ոչինչ, լավ, գնանք խանութ, գնանք տուն, հետո նորից կտեսնեմ որտեղից ոնց կմիանամ։ Ուզում եմ նկարեմ այսօր կամ վաղը այսպես մի հատ ամբողջական վլոգ կանեմ, կտեղադրեմ, մինչև հետո տեսնենք մի բան պատրաստելու, խոհարարականի կամ ինչ-որ մի բանի բաղադրատոմ սանպայման կներկայացնեմ, այնպես է ստացվում, որ երեխեքը որ տանը չեն, Զոյկային նայող չկա, որ ինքան ընդհատ գալիս է խանգարում է նկարելուց ու չի ստացվում վիդեոները, դրա համար բան պատրաստելուց չեմ կարողանում նկարել, իրա քնած ժամանակ էլ չի ստացվում, ուրիշ գործերով եմ զբաղվում, ամենայն դեպս մի հատ սիրուն, մի հատ էլ վլոգ կանենք, կտեղադրենք, միչև տեսնենք հետո ինչ է լինելու։ Մի հատ նայեք էլ ինքը իր գումարը, չիպսը, իր սիրած բաները ընտրել ու կանգնել է։ Տեսեք ինչ ա վերցրել, ես ոչ մի բանի չեմ խառնվել։ Գնանք տուն, Ալենի հետ ուտենք։ Դե վերցրու գումարը, դել գնանք կասայի մոտ։ Ինչ են հաշվար կարել, հազիվ էլ այսքանը հերիք իր գումարը։ Ասում եմ, ես կտամ գումարը, քո փողը պահի, ասում ա, չէ, ես ունեմ գումար։ Դե վերցրու, հավաքի, գնանք կասայի մոտ։ Ա փողոտ։ Ապրի մաղջի։ Ոգնեմ կեզ։
Ուրեմն մենք դուրս եկանք, ինչ գնացիք տատիկի տված գումարով, տեսեք, ուղիղ 4 եվրո 73 ցենտ, այսքան կոպեկ մնաց, վերջի պահին սոկը փոխեց, ուրեմն գնել ենք այսպիսի մի հատ Էմբուն Էմ, Ֆանտան ու այս չիպսերը իրասիրած, ուղիղ տատիկը լավ էլ գիտեր, ասես կգնաս քո ուզած բաները կառնես, ասեն տատիկը լավ էլ ճանաչում էր, գիտի երեխեքին ոնց, այսպես, ես էլ մեր գնումները, Զոյկայի գումարով, իրա գնումները ուրիշ բան չեմ առել, ահա մենք այսօր եկանք տուն, ես ու Զոյկան բժշկի մոտից նախաճաշեցինք ու եկել ենք գնումների, փոխվեցինք, եկանք շոգեր շատ, գնումները արել ենք, հելե եկեք, հերիք հաղթահանվեք, եկեք դասավորենք, ուր ենք գնալու հետո, մտածում եմ, լավ, դասավորենք, գնանք տուն, հետո կորոշենք, տեսնենք որտեղից ենք նորից միանալու։ Ահա ես էլ իմ գրիլը դնեմ մեջը ու դուրս կանք տանենք երեխաներին պահպաղակ ուտելու։ Ուրեմն մենք մեր գնումները տարանք տուն, մենակ պահպաղակները արագ դասավորեցի, միսը դրեցի այն գրիլի մեջ ու եկանք երեխեք առավոտվանից Մակդոնալդսի պահպաղակ էին ուզում, չնայած պահպաղակ գնել էին, բայց թե ուզում էին, ամուսինս ասեց լավ, եկեք գնանք, թե իրանց ուզածով լինի, որ չնեղվեն, որ քուրիկները տունը չեն, հա տենց եկել ենք, ամուսինս գնացել է պատվիրելու, տեսնենք ինչ ա բերում, երեխեքը ստեղ են, իսկ ես ոչ մի բան չեմ ուտում, այստեղ ուղղակի իրանց ընկերակցել եմ, հեսա ցույց կտամ ես ինչ եմ հետս վերցրել, սպասում եք, իրանք սպասում են, իսկ ես պենից գնել էի այս բիո կեֆիրը 100%-անոց, որ ինքը հենց կեֆիրա ու մեջը թարմը ապելսինով է վերցրեցի, ապելսինա կտրատած, ինքը շատ համով է, մանգոինն էլ եմ փորձել տարբեր համերը, ես մտածի ավելի լավ է, ես իմ մրգի ժամն է, դե ոչ մի բան չեմ ուտի, ես սա կխմեմ, դրա համար հետս բերեցի, որ ինքը չլինի, որ իրանք ուտում են, ես չէ։ Այդպես Զոյկա ինչի է սպասում, Հելենայի մամային, ինչ ես ուտելու։ Բյոգա էլի։ Ուրեմն մենք ուղղակի միայն պահպաղակի էինք սպասում, բայց պապան իրան ձերես ա տվել, իրան սիրած բաներն ա բերել, չնայած ճամբավոր ասքան շատ բաներ չի վերցրել, չէին էլ ուտի այդքան, համով ա, ասում են Զոյկան բուրգեր էր ուզում, այդ ա երեխեքը ուտեն, մենք էլ ես էլ իմ կեֆիրը արդեն վերջացրեցի, ասեմ որ շատ համով է, շատ հարմատնող է ու հազարհատ բուրգեր, պոմես ու պաղպաղակ արժի, ամեն դեպքում բարի ախորժակ երեխեքին ու բոլոր նրանց, ովքեր այս պահին հաց են ուտում, ձևերով ուտել ես սրա, սիրում կեթն է մի հատ, ուտում ես։ Մենք եկել ենք տուն, արդեն մի փոքր հանգստացանք ու հիմա ուզում եմ խմեմ վիտամինես, արդեն գիտեք, մագնեզիումը շատ հարցեր էիք տալիս, այո օգնում է, ես ինձ շատ լավ եմ զգում, մկանային ցավերս բավականին մեղմացել են ու զգում եմ փոփոխությունը, հենց նույնիսկ առաջի երկրորդ բաժակը խմելուց հետո զգացել էի օրը 1 հատ եմ խմում, հեսա բացեմ, լցնեմ ջրի մեջ, ահա բացեցի, տեսեք, այսպիսի քոշի է, ինքը լրիվ ֆանտայի հոտ ա գալիս ու համն էլ ա ֆանտայի սկզբում, հետո վերջում ա մի փոքր տհաճ, բայց դե ես տենց բաներ չունեմ, շատ ես զզվող չեմ, տեղերի հետ կապած, հյութերի, այդ համերի համային, այսպես, հիմա կխմենք, վերջ, այսպիսի բանը տակա, ես վերջի ես պահնա մի փոքր տհաճ, բայց դե որ գիտես օգուտ ա, ոչ մի բան տհաճ չի, ավելի տհաճ բաներ էլ ա լինում, ահա այսպիսի, ես էլ այսպես, ես էլ բահամար վերջ, հիմա պետքա ընթրիկ պատրաստենք Զոյկա, ուրեմն Ալենես իմ համար պիկաչու էր նկարել, կպցրել էինք սառնարանին, արդեն ես ցույց եմ տվել Ալենի նկարածները, ինքը շատ սիրուն ա նկարում ու Զոյկան ճմրթել ա, ճմրել ա, հիմա Ալենը նստած նորից իմ համար նկարում ա, ռեսպասի հա տղես կներ ես որ խանգարում եմ, իմ համար նորից պիկաչու ա նկարում, իհարկե հեռուստացույցով միացրել ա, նայում ա նկարում ա հեռուստացույցից, դու էլ ես նկարում, դու ինչ ես նկարում, տեսնեմ հլա, տեսնեմ,
Vai, ինչ սիրուն ես դու նկարում, ինչ ես նկարել, հմ? Մային եմ նկարում, մամային, հա, այդ մաման ա, հա, պապա, մամա պապա ես նկարում, պապա, ոնգով, ահա սիրելիներս մեր ընթրիքի ես համեղ, համեղ սկուտեղն արդեն պատրաստ է, դրել եմ այն, ինչ որ մենք կուտենք, այստեղ ունենք բոխի թթու, կետչուպի տեսակներ, պանիրներ, պամիդոր, մի խոսքով, այն, ինչը որ մենք հաստատ կուտենք ու չի ավել, ու չի, ավելոր չեր լինի, ահա, այսպես այստեղ էլ ունենք կողոսկրեր խոզի և հավի կրսքամիս, դե ինչ գնացինք մեզ բարի ախորժակ, ամուսինս ֆիթնեսից հետո մտելա, ասում է քո համար կանաչ առևտուր է մարի, ասում կանաչ առևտուրը որն է, լիդրի կանաչ տոպրակով, խաղողը, տանձը, խնձերը, ավոկադոն, ասում է բոլորը քո սիրածները, ինչ լավ ապրին դա ավոկադոն, ուտեղ ունեմ տանը էլի, արի, տեսեք մի հատ, այս աղջիկը, շպիլկաներս պարանի վրից վերցրել է, ու տարե խաղում էր, հա, ինչ էիք անում շպիլկաներով, մայ, տես, Այ, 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 տենց եք անում, բան էիք սարքում, չի գնաս, չեմ գնում, կտեն նստեմ, նստի, ոչ ինչ կլողանաս հետա, զոյ, այ, զոյ, մատիկիտ չի պակվել ես, որեր եք մատիկիտ է իր պագել, որտեղ, իշում ես, որ մատիկիտ է իր պագել, ծովում էր, մաման պոտ չի կարեց անցա, ու էսի տեմ ծովում, հա, ոկեի, կարամ անջատեմ, ինձ, անջատեմ, նայն, դը մի բան ասա, ես որ կնոցելը խանուր, հա, զայկա, կուրիքներին կարոտել ես, ումին, էլենին անգելին, կարոտել ես կուրիքներին, էլենին ու անգելինային կարոտել ես, հեսակի գոն, հեսակը գոն, բայց կարոտել ես, ուզում ես գոն, դու զանգել է իրասում էր, ես ձեզ սիրում եմ արեք, ձեկա, հինց, ճան, տելավ, ասա մի հատ կհանդիպենք, առայժմ, անջատենք, լավ, արի կլինի, ստեղ հրաժեշտանք, ճանտոտես, ու մի հատ փոքրիկ վիդյո դնենք քուրիկների ուղարկածը, որ իրանք էր գնացե մազերը մի փոքր մոր քուրը տարե կտրել էր, հա, դնենք, թող տեսնեն մեր հետևորդները, ովքեր անհանգստանում էին, հարցնում էին, Էլենից ու Անգելինայից, թող իրանք էլ տեսնեն, որ իրանք շատ լավ են իրանց զգում, հա, դե ասա, կհանդիպենք, առայժմ, ձեկա, ձեկա, մետ պատ չի կարա, միան տոտի, արի տեսնեմ, արի, շպիլկան են դա միան տոտի, դկնա բեր, դե լավ, արդեն անջատում եմ, այն, գնդը պետինք, թիտիզս,